հարցի քննարկմանը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց ժամանակավոր պաշտպանության տակ վերցնելու, ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականի անձը հաստատող փաստաթղթի նկարագիրը և դրա տրամադրման կարգը հաստատելու մասին։ Զեկուցող արդարադատության նախարար պարոն Մինասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ արգով պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց ժամանակավոր պաշտպանության տակ վերցնելու վերաբերյալ նախագիծը։ Նախագծով առաջարկվում է կառավարության որոշմամբ ժամանակավոր պաշտպանության տակ վերցնել հետևյալ անձանց. Լեռնային Ղարաբաղի բնակչության ռեգիստրի հաշվառումներով անցնող անձանց, Հայաստանի Հանրապետության տարածքում կամ Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող այն անձանց, որոնց վերջին հաշվառման հասցեն եղել է Լեռնային Ղարաբաղը, և երրորդ խումբը դրանք այն անձինք են, որոնք չեն ունեցել հաշվառում Լեռնային Ղարաբաղի բնակչության ռեգիստրում, սակայն բնակվել են Լեռնային Ղարաբաղում և 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո հաշվառվել են Հայաստանի Հանրապետության միգրացիա և քաղաքացիության ծառայության կողմից։ Բոլորիս հայտնի է, որ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձությունների, այդ թվում Լաչինի, Միջանսկի, Ապորինի արգելափակման 23 թվականի սեպտեմբերի 19-ի Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչությունը իրենց կամքին հակառակ բռնի տեղահանվել են իրենց մշտական բնակության երկրից հայտնվելով Հայաստանի Հանրապետության տարածքում։ Միայն 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել է ավելի քան 100 000 բնակիչ։ Լեռնային Ղարաբաղի բնակիչները բռնի տեղահանվել են իրենց մշտական բնակության երկրից համատարած բռնության և բռնության իրական սպառնալիքի արտակարգ ակին հարցակման մարդու իրավունքների զանգվածային խախտումների, հասարակական կարգը խախտող իրադարձությունների և Ադրբեջանի Հանրապետության հայատյաց Լեռնային Ղարաբաղի ժողովրդին էթնիկ զտման ենթարկելու քաղաքականության պատճառով։ Փաստացի Լեռնային Ղարաբաղի բնակիչները այսօր հնարավորություն չունեն վերադառնալու իրենց մշտական բնակության երկիր։ Նախագծի ընդհանուր արդյունքում կհստակեցվի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց իրավական կարգավիճակը և դրանով նաև նրանց իրավունքների ու պարտականությունների շրջանակը։ Ցանկանում եմ առանձնահատուկ ընդգծել, որ ժամանակավոր պաշտպանության տակ վերցված անձինք օրենքի ուժով դառնում են փախստական և օգտվում են փախստականների համար օրենքով և միջազգային կոնվենցիաներով, այդ թվում փախստականների կարգավիճակի մասին 1951 թվականի կոնվենցիայով նախատեսված իրավունքներից։ Նախագծի ընդունումը հնարավորություն կտա ձեռնամուխ լինել նրանց իրավունքների և օրինական շահերի առավել արդյունավետ պաշտպանությանը։ Ողջ վերոգրյալի հաշվառմամբ խնդրում եմ հաստատել նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հարցեր կամ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, ես մեկ հանգամանք եմ ուզում նշել, ինչի մասին խոսեց արդեն պարոն Մինասյանը, այս որոշումը նախ և առաջ նպատակ հետապնդելով ապահովել երաշխավորել բռնի տեղահանված մեր հայրենակիցների իրավունքները և միջազգային իրավունքի կիրառությունը նաև համապատասխան դեպքերում, պարունակում է նաև հնարավորություն հետագա քայլերը այնպես կազմակերպելու համար, որ բռնի տեղահանված մեր հայրենակիցները օգտվեն այն սոցիալական աջակցության մեխանիզմներից, որոնք առկա են Հայաստանի Հանրապետությունում։ Մասնավորապես գիտեք, որ մենք կենսաթոշակային տարիքի անձանց համար առ այսօր սահմանել ենք դրամական աջակցության որոշակի մեխանիզմներ, դրանք ամեն ամսյա տրվող մեծությամբ նույն չափով աջակցության միջոցներ են, ես մեկ օրինակ եմ ընդամենը բերում, և բնականաբար կա հարց մարդկանց մոտ, թե ինչպիսի պայմաններում է, որ կենսաթոշակային իրավունքը պետք է առաջանա։ Մենք աշխատանքային քննարկումներում նաև պարզաբանումներ ենք տված եղել այս հարցի կապակցությամբ, այս որոշումը ընդունվելուց և կարգավիճակը հստակեցվելուց հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր այն հայրենակիցները, ովքեր կցանկանան կենսաթոշակային իրենց իրավունքը համապատասխանեցնել Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված մեխանիզմներին, կարող են դիմել քաղաքացիության համար, ստանալ համապատասխան հաստատումներ և հետո արդեն օրենքի ուժով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից տրվող պարզաբանումներով մենք արագ ընթացակարգերով կապահովենք և կերաշխավորենք նաև կենսաթոշակների վճարումը ըստ մեխանիզմի։
Ես նորից եմ ուզում շեշտել, որ բոլոր մեր հայրենակիցները այժմ եւ մինչեւ այժմ փոխհատուցվում են համապատասխան դրամական աջակցության միջոցներով, այսինքն ոչ մի կենսաթոշակային տարիքի մարդ ըստ էության չի մնացել առանց այդ ֆինանսական համարժեք ապահովման, բայց հարցը հենց վերաբերում է նրան, որ կարող են տարբերակված մոտեցումներ լինել կախված մարդու անցյալ աշխատանքային վաստակից եւ այլն, եւ տարբերություններ առաջացնել նաեւ վճարաչափերի միջեւ, որպեսզի այս հարցերը վերջնականապես հստակեցվեն, սա այն որոշումն է, որ պետք է նախկայացվեր, եւ հետո նաեւ դրանից բխող քայլերը կատարվեն, որ մենք կարողանանք օրենքով սահմանված մեխանիզմները կիրառել նաեւ այդ ցանկությունը հայտնած անձանց նկատմամբ։ Եթե այլ դիտարկումներ հարցի վերաբերյալ, խնդրեմ պարոն Մինասյան։ Պարոն փոխվարչապետ, ուղղակի կուզեի մեկ անգամ ևս ընդգծել, որ այս մեթոդը իրավական լուծում է, այսինքն ժամանակավոր պաշտպանության կարգավիճակի ընտրությունը պայմանավորված է հատկապես նրանով, որպեսզի որևէ ձևով չծանրաբեռնենք մեր հայրենակիցներին, այսինքն իրենք ինչ-որ կարճ ժամանակահատվածում ստիպված չլինեն գնան պետական մարմիններ և վերցնեն այդ թույլտվությունը, օրենքի փախստականի կարգավիճակի փաստաթուղթը, և իրենք երկու օրից, այսինքն հրապարակման հաջորդ օրը արդեն իսկ օրենքի ուժով համարվելու են փախստական, բայց նաև օգտվելով առիթից խնդրեմ մեր հայրենակիցներին, եթե ազատ ժամանակ ունենան առաջիկայում կամ պետական որևէ գերատեսչության այդ շփումների շրջանակներում, այնուամենայնիվ այդ փաստաթուղթը վերցնեն, սակայն նաև այդ անձնագիրը, կապույտ անձնագիրը, որ իրենք ունեն իրենց մոտ, արդեն իսկ համարվում է այն անձնագիրը, որոնք իրենք կարող են բոլոր գերատեսչություններում իրենց իրավահարաբերություններում շփվեն, նաև երկար ժամանակ ենք սահմանել 3 ամիս հետո, 3 ամսվա ընթացքում իրենք ունեն համապատասխան հնարավորություն այցելեն միգրացիա և քաղաքացիության ծառայություն, որպիսի վերցնելով այդ փախստականի կարգավիճակը կարողանան երկրից դուրս գալ, և նաև հենց վաղվանից արտաքին գործերի նախարարությունը դիմելու է մեր դիվանագիտական ներկայացուցիչներին, որ տեղերում նույնպես այդ համապատասխան կարգավորումները և այդ փաստաթուղթը առկա լինի, որ մեր քաղաքացիները կարողանան դեսպանատների միջոցով նույնպես ստանան այդ փաստականի կարգավիճակի փաստաթուղթը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Մերզոյան։ Կարծում եմ, չնայած պարոն Մինասյան ասաց, բայց որպեսի շփոթ չառաջանա, էլի մարդիկ հիմա առանց որևէ դիմումի, այսինքն սա կարևոր է, կարծում եմ ասել, որ առանց որևէ դիմումի եւ առանց որևէ մարմիններ այցելելու ստանում են այս կարգավիճակը, ժամանակավոր պաշտպանության տակ գտնվող անձի կարգավիճակը, ըստ էության փախստականի կարգավիճակը, եւ իրենք դիմումով կամ այդ փաստաթուղթը ստանալու բերումով չի, որ ձեռք են բերելու այդ կարգավիճակը, դա ուղղակի լինելու է կարգավիճակը հավաստող փաստաթուղթ, որը երբեմն դիցուք օրինակ ճամփորդելիս կարող է անհրաժեշտ լինել, հա, եւ նաեւ անդրադառնալով ձեր ասացին, պարոն փոխվարչապետ, մարդիկ այս կարգավիճակը ունենալով արդեն պետք է ընտրություն կատարեն, իրենք ունեն իրավունք դիմել ստանալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, դրանից բխող բոլոր հավելյալ իրավունքներով եւ պարտականություններով, այդ թվում եւ կենսաթոշակ ստանալու, բայց նաեւ ըստ էության, որքան ես եմ հասկանում կամ պատկերացնում, օրինակ քաղաքացի դառնալով եւ եթե կենսաթոշակային տարիք կա եւ այդպես իրավունք կարող է ցակել, կենսաթոշակ ստանալով այլևս փախստականին ցուցաբերվող սոցիալական աջակցությունը կարծում եմ, որ տեղին չի լինի, էլի սխալ պատկերացումներ չձևավորենք, պարոն Խաչատրյան։ Ճիշտ եք միանգամայն, պարոն Մերզոյան, իհարկե այդ բոլոր նկատառումները առավել մանրամասն կպարզաբանվեն նաև առաջիկա հաղորդակցության շրջանակներում, մենք պարբերաբար կայացվող որոշումների առնչությամբ հումանիտար կենտրոնի հարթակն օգտագործում ենք բռնի տեղահանված մեր հայրենակիցներին առավել մանրամասն տեղեկացնելու համար, մենք ունենք նաև բացված կենտրոններ, որտեղ որ քաղաքացիները դիմում են իրենց վերաբերող կամ իրենց վերաբերելի հարցերի վերաբերյալ ստանում են առավել հստակ պարզաբանումներ, գալիք օրերի ընթացքում այս հարցերը շատ մանրամասնորեն կպարզաբանվեն։ Այլ հարցեր, դիտարկումներ, խնդրեմ Տիկին Սարգսյան։
Շնորհակալություն, մեծ արգո պարոն փոխվարչապետ, գործընկերներս արդեն անդրադարձան ժամանակավոր պաշտպանության կարգավիճակից բխող դրական ըստեյության հետևանքներին, կցանկանայի մի կոմպոնենտ եւս շեշտադրել հաշվի առնելով վերջին ժամանակահատվածում թե ազգային ժողովի падգամավորներից ստացված գրությունները եւ թե նաեւ մեր քաղաքացիներից ստացված դիմումները, խոսքս մասնավորապես վերաբերում է նաեւ եւ հատկապես տրանսպորտային միջոցների գրանցմանը, սեփականության հաշվառմանը, դրանց առուվաճարքին եւ տարբեր գործարքներին կամ վարորդական վկայականների ստացման եւ մնացյալ բոլոր գործարքներին եւ տվյալ գործարքներն ըստ էության ուղիղ կապված են հենց կարգավիճակի հստակեցման հետ եւ հետեւապես կարգավիճակի հստակեցման այս որոշումն ուժի մեջ մտնելուց հետո մեր քաղաքացիները կկարողանան թե նոր վարորդական վկայականներ արդեն ստանալ եւ թե նաեւ տարբեր գործարքներ իրականացնել ընդ որում շատ կարեւոր է որ մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցները կոնկրետ հասույթում հաշվառվեն որպեսզի նաեւ կապը կարողանան տվյալ բնակության վայրի հետ ապահովել եւ նրանք տվյալ բնակության վայրում գտնվող օրինակ անձնագրային ծառայություններից կարողանան հենց տեղում օգտվել, այլ ոչ օրինակ Երևանից կամ ավելի բարձրացված ռեժիմով։ Այսինքն կապը կապահովեն կոնկրետ բնակության վայրի հետ եւ ցանկացած գործարք, որը արդեն կարողանան նրանք ստանալ, հենց տվյալ բնակության վայրին մոտ գտնվող ծառայություն մատուցող գրասենյակներից կարողանան ունենալ։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, քննդրեմ Տիկին Անդրեսյան։ Հաշվի առնելով էլի քննարկման համատեքստը, ես էլ կուզեի խոսել մի խնդրից, որը էլի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար շատ արդիական է, շատերի համար, խոսքը վերաբերում է կրթության ավարտական փաստաթղթերին կամ դիպլոմներին, որոնք ոչ բոլորն է, որ իրենց հետ ունեն եւ այժմ հատկապես աշխատանքի անցնելու եւ զբաղվածության արդեն ոլորտում իրենց հեռանկարները ճշգրտելու տեսանկյունից կարող է որոշակիորեն խոչընդոտ առաջացնել, ասեմ, որ այսօրվա ընդունված որոշման հիմքով, այսինքն կարգավիճակի հստակեցումը նաև մեզ է հնարավորություն տալիս կրթության ավարտական փաստաթղթերի եւ դիպլոմների հետ կապված հարցերի այնպիսի կարգավորում գտնել, որպեսզի մեր հայրենակիցները որևէ կերպ չունենան խոչընդոտներ հավաստելու իրենց ստացած կրթությունը, որակավորումը եւ ըստ այդմ նաեւ շարունակելու իրենց աշխատանքը այնտեղ, որտեղ Հայաստանի Հանրապետությունում դա նպատակահարմար կգտնեն եւ այս որոշումից հետո մենք արդեն նախարարության կողմից մեր ուրեմն մեզ վերապահված լիազորությունների շրջանակում համապատասխան կարգավորում կունենանք ավարտական փաստաթղթերի հետ կապված հարցերը կարգավորելու մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեսյան։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Հարցը հաստատված է, հարգելի գործընկերներ, մենք այսօր չզեկուցվող հարցերի թվում մի շարք կարևոր որոշումներ ենք հաստատել։ Ես կխնդրեի, որ դրանցից պարոն Մկրտչյան, պարզաբանեք այն հարցերը, որոնք մենք